Բորը վայր ջան, խաղում ենք նոր հայկական խորը, խորը հելը դուրս չի եկել։ Ինձ տվել են այս խաղը կլուճը մեր հայ ռազմաբոչիկները, որպեսզի ես փորձարկում անեմ, տեսնեմ իմ կարծիքը հայտնեմ։ Շուտով դուրս կգա, պատժեշկանենք մեր հայկական խաղ ստեղծողներին, արդեն ես 4-րդ անգամն է հայկական խաղերը շուտ գտնում եմ, կամ ավելի ճիշտ իրանք են ինձ գտնում ուղարկում, որ ես խաղամ ու այն կարծիքը արտահայտեմ։ Ուրո։ Նայցիցի սպոսպ վիբրացը։ Վատիկը չի գրավիկան, ասեմ իմանաս։ Իսի ոտ ես վեսին ձենարը։ Պակա։ Ես ինչ էր գիրած։ Անամալին ես ուշեստվու կուկլը, ասոբ են նսի, սիլին է դավլին են ամպսիխիկ ու իզաչի ոչ իլավեք մոժիտ ու միրեց, իլիվ լուջ շմս լուջ չէ սայցի սումա, կուկլու տոժը մոժնև զեզնատու մամին լուծեի, իզ աստավիցի խուբից կաշդվը դրուգոյ։ Ես իմ ինչ անամալ տեղում ենք, որ ստեմյատ կուկլը կա էլի ոնց հասկանում ենք հեսը։ Անամալին ես ուշեստվը 431 ձինը շատ բարձր ես։ Ես ծիմնո, պապրոբույ նայցի ֆանարիկ, ֆանարիկ ա մեզ պետք, սպասի, կարող ես սենյակում կար ֆանարիկ չեմ տեսե, հես ա ֆանարիկը, եէ, կնոպկու միշ երկու, ֆանարիկը, ու ձեր ժվեց և կլուչից, որա զարյատկովը Outlast-ի նմանը, հենա, ձախ ներքևը, գնացինք, զիված ես վես ինչ արոն մարուն արա, սոբրանը պլյոնակ մեկ, երեք հատեց, Help! Սոբրը նպլյոնակ երկու, երկրորդն էլ կթանք։ Իզիված եստվը, մի տեսակ շատ բարձը, չի ես ձենը։ Ըհը, իչավ, էլի էլեմենտ ճարեցինք։ Ավտոմատ զարյատկա է ալնում, հա, ինվենտար չունենք դեր։ Ֆանարիկի պաշ, հիս այդ կուկլեն։ Ֆանարիկի պահ շատ լավ ա սարքած, որ ճիշտն ասեմ, նայ, մկնիկը ոնց թեքում ես, ավելի շուտ ա ֆանարը այն կողմը հայտնվում, ես ինչ շատ խորրների մեջ սենս չի, բավականին լավ ա սարքած ֆանարի պահը, դուրս եկավ, փակա էսի կոդ ա ուզում, հա, իզիված էստվը, կոդ պտի գտնենք մի տեղից երևի, էլի էլեմենտ, ես թուղթը չի լնում վերացնել կարդալ, չէ, իզիված ես վը, տենաս ինչ-որ հայկական ացիլկեք բաներ կլինի մեջը, թե չէ, եթե չէ խորդ կտամ մեր հայ խաղ ստեղծողներին ռազմաբոչիկ, խորդ կտամ հայկական սենց հղումներ կատարել մի երկու տեղ, շատ հետարքիր կլնի ու հաճելի կլինի հաստատ, օրինակ մեր հայկական խորներից մեկում պատին հայկական խալիներ ենք բան, պատին հայկական խալիներ էր, ես ինչ հա, 1-0-0-U, ես ինչ կասետա, յա դու մի ունամ նուժն է նայցի մագնիտաֆոն դլայետ է կասետի, բեց մա, գնացինք մագնիտաֆոն ճարելու, ես ինչ սլակաստ է, կարող եսի բաց է լալնում, հարա, յէ, պաղկվել է լալնում, որը հա կարանք պաղկվենք սենց, նայի, նադվ, Վիկլուչից ֆանարիկ, էսի հետագայում էլի երևի, որ մեկ դու մեկը հաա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 , որը լավ, որը սարև, հույս, շատ ուժեղ էր, որ այս կոդը նա պետք տնել մի ձև, մագնիտաֆոնն էլ հետը, էս ինչ է, Երորդ պլյոնք ենը, Մագնիտաֆոնը որ տեղից գտնենք արա,
Ահաու, որ ես ինչ եք անում Սոնց պշակաղվարը Հելպ, հելպ, դավլենը պատիտ Ոնց, չորդ պլյոնք ենք թը Հը, արը, արսը, նաժմից է վշտ հոբի լեջ Վյով պարկումա Կրավատի տակա պետք բաղկվել աշկիս Իզիված եստվը Հե? Հեսա վիդյոկասետը Ամենասկզբում ունեինք ճիշտը Չի սկսում բա վիդյոն, հա պտի սխմենք մի անստենք երևի Հե կոտը ասեց Ըհը, ես էլ մեր կոտը նա աշկիս, գնացինք բացանք են դուրը Հեսա հասանք Ութ Ասի ճիշտ գրեցի, մի ռոպե ռեսետ 8 0 3 4 Գնաց բացվավ Յե Who is here? Ահաու Հը աղջի Էլի կասետ Ուր կորարարա Ահաու Ուր թեքվում է մտեղ գալի Որը լավ որը Իզիված եստվը Ես որդ է հայտնվեցինք Նայցից է սպոսը վիբրացը Նույն տեղն եմ որը Հա, նույն տեղն եմ Հա չի միանում? Ես երևի բագա գիտեք ժողովուրդ Որ ես մերը Արա! Կամ պետքա զրոյից դնեմ նորից անցնեմ Կամ պետքա Եսքանով վերջացնենք ու սպասենք խաղը դուրս գալուն Երևի տենց անենք Ես մեկա բետայա, եսա Երկու րոպեից երևի խաղը պրծնելու էր արդեն ուղակի Որ մերը բագ եղավ ինձ թվումա Ես էլ կակրած մեր ռազրաբոճիկներին Հենա, ինֆորմացիա, որ Մերնելուց հետո խաղը ոնց որ ասաց նորից ա սկսում, կամ էլ ես մի բան չեմ հասկանում Կխնդրեմ մեր ռազրաբոճիկներին հենց ես վիդյոյի տակ կոմենտ տանեն Ու մոտավոր ասեք երբ ա խաղը դուրս գալու նորմալ արդեն ֆուլ տարբերակով Որ խաղանք, որտև խաղը ես նորից եմ կրկնում դեռ դուրս չի եկել Ու կարար բագ լիներ, որտև հիշում եք մեր նախորդ են հայկական խաղում էլ բագ կար Այսօր այսքանը ժողովուրդ ջան, լայքերը անպայման դրեք, ես խաղը հղումը կթողեմ Սթիմի հղումը ապիսանյայում, ավելացրեք ժիլայեմ է մեր հայկական խաղերը, որ պատժաշկան ենք առաջ գնա Այսքանով ավարտում ենք, սպասում ձեր կոմենտներին ու բաժանորդագրվեք ալիքին հայր ջան, այսքանը